Բարև ձեզ, ինստաֆեսի այս թողարկմանը դիտեք։ Իշխանությունը ջղաձգվել է Հայաստանի երկրորդ նախագահի հարցազրույցից, որում Ռոբերտ Քոչարյանը խաղաղության այլընտրանքային առաջարկ ներկայացրեց։ Նախաստորագրված համաձայնագիրը չես չեղարկում, բայց առաջարկում ես երկրորդ փաստաթուղթը, որը կունենա երաշխիքային մեխանիզմներ այդ համաձայնագրի համար։ Նոր սկանդալ ադրբեջանական տարածքով Հայաստան ներմուծված ղազախական ցորենի շուրջ պարզվեց հացահատիկը բարձրակարգ չէր։ Հնարավոր բոլոր միակողմանի զիջումներին գնացին, իսկ դրա դիմաց Ադրբեջանը թույլ տվեց, որ իր տարածքով Հայաստան անասնակեր գա։ Քաղաքական որոշում հեծը լիցենզիայի ձրկելու հարցով ընկերության նախկին պաշտոնյան կասկածում է Փաշինյանը հեծի համար գնորդ է փնտրում։ Հանձնաժողովի շատ ներկայացական կազմով գնացել եմ Թուրքիա։ Չորքոտանի ռոբոտը որպես Փաշինյանի բանակի ձեռքբերում վարչապետի հրապարակած տեսանյութը ծաղրի առարկա է դարձել։ Վաղն էլ էսա դնելու էջում, գնաց, հեսա սաղին կկզծնի։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պնդում է ամերիկյան միջնորդությամբ ստորագրված օգոստոսի 8-ի եռակողմ փաստաթուղթը Հայաստանին խաղաղության երաշխիքներ չի տալիս։ Նախագահն առաջարկում է այդ փաստաթուղթը համալրել մեկ ուրիշով, որն ըստ նրա կունենա երաշխիքային մեխանիզմներ։ Դու ես համաձայնագիրը, ես նախաստորագրված համաձայնագիրը չես չեղարկում, ասում ես օքեյ, բայց առաջարկում ես երկրորդ փաստաթուղթը, որը կունենա երաշխիքային մեխանիզմներ այդ համաձայնագրի համար։ Եվ լավագույն տարբերակը կլներ, երբ երաշխավորողները լինեին եւ Միացյալ Նահանգները, Ռուսաստան եւ Չինաստան։ Պաշտոնաթող նախագահը օգոստոսի 8-ի եռակողմ փաստաթղթի, մասնավորապես Թրամփի ուղու վերաբերյալ մի առաջարկ էլ արել էր 1 ամիս առաջ։ Քարտեզի վրա բացատրելով Քոչարյանը ներկայացրել էր, թե ինչպես կարելի է Հայաստանի համար շահեկան դարձնել տարածաշրջանային այդ նախագիծը, որի դեպքում Սյունիքի ճանապարհը դուրս կգա միջանցքային տրամաբանությունից։ Ինչ էր կարող անել Հայաստանը։ Կարող էր պնդել, որ Տրամփի ճանապարհը լինի ոչ թե 42 կիլոմետրանոց, այլ լինի առնվազն 4-5 անգամ ավելի երկար, մինչև Երասխը։ Նույն պայմաններով կողմերի համար։ Այդ դեպքում պատասխանատվությունը կլիներ հենց Միացյալ Նահանգների վրա այդ միջանցքի, այդ ամբողջ ճանապարհի անխափան աշխատանքի։ Հեշտ էր սրան հասնել, այո հեշտ էր, որովհետև Միացյալ Նահանգների շահը այստեղ ակնհայտ երևում է։ Թե 1 ամիս առաջ հնչեցրած այս առաջարկի, թե մի քանի օր առաջ 5-րդ ալիքի եթերում արված երկրորդ առաջարկի դեպքում Ռոբերտ Քոչարյանը օգոստոսի 8-ի հայտարարությունը չեղարկելու առաջարկ չի հնչեցնում։ Բանակցեք, հնարավոր է դրան հասնել, համոզված եմ հնարավոր է։ Բերելով ասա իրական խաղաղության, համոզված եմ բերելու է։ Ռոբերտ Քոչարյանի առաջարկը այլընտրանք էր Փաշինյանի խաղաղության ծրագրին, այլ կերպ ասած երկրորդ նախագահը անվտանգային երաշխիքներ առաջարկեց Հայաստանին, ինչը բացակայում է Փաշինյանի ծրագրում։ Քոչարյանի հարցազրույցի առանձնահատկությունն այն է, որ նա միշտ լուծումներ երգել եւ առաջարկներ է անում ստեղծված իրավիճակից։ Այն առաջարկը, որ կնքվի եւս մի անվտանգության երաշխիք հանդիսացող փաստաթուղթ օգոստոսի 8-ի փաստաթղթին զուգահեռ, դա լուրջ մեսիջ էր, որն ուղղված էր եւ ներքին եւ արտաքին լսարանին։ Բոլոր քաղաքական ուժերն էլ, լիդերներն էլ, անհատներն էլ սկսել են ներկայացնել, ես փորձեմ ասենց գլոբալ ավելի անդրադառնամ, այն կոնցեպտը, որը այլընտրանք է Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված խաղաղության կոնցեպտին, հա, այնինչ ներկայացրեց Ռոբերտ Քոչարյանը, դա փաստացի իր, հա, տեսլականն էր խաղաղության։ Քոչարյանի առաջարկի վերաբերյալ հանրային եւ վերլուծական շրջանակների քննարկմանը զուգահեռ սոցցանցերում ակտիվ հակաքարոզչություն էին փորձում իրականացնել իշխող ուժի ներկայացուցիչները։ ՔՊԱ-ական պատգամավորները հետևել էին Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցին, դրանից անմիջապես հետո եւ դրան հաջորդող օրվա ընթացքում մեկը մյուսի հետևից արձագանքում էր երկրորդ նախագահի առաջարկին։
Քոչարյանի ասացի վտանգը այն չի, որ ինքը ուզում է Հայաստանը սարքի երրորդ երկրների շահերի սպասարկման պլացդարմ։ Խնդիրն է նա, որ ինքը իբր արժանապատիվ պլացդարմ կամ ուժեղ ֆորպոստ սարքելու անվան տակ ուզում է ուղղակի Հայաստանը ցախի նման վառի երրորդ երկրների աշխարհաքաղաքական շահերի փեչերում։ Ուղղակի վառի, մի քիչ տաքացնի ու վերջ։ Այսինքն ինչպես հետ բերել Ռուսաստանին, որ ոչ ոք չնկատի։ Ճիշտ է, Չինաստանը փաթեթավորել։ Չինաստանը նոր Իրանն է։ Այս մարդը պատմում է, որ այն, ինչ մենք անում ենք, չի տանում խաղաղության, իսկ ինքը գալու է ու բերի խաղաղություն։ Իսկ թե ինչպես 29000 եւ այլնից դուրս հավակնություններ ներկայացնելով։ Հայաստանի երկրորդ նախագահի հարցազրույցը հեռարձակվել էր նոյեմբերի 9-ին։ Մեկ ժամանոց այդ հարցազրույցում Ռոբերտ Քոչարյանը բացի Վաշինգտոնյան փաստաթղթից խոսել էր նաև 44-օրյա պատերազմի պատճառների, իշխանության սխալների, հրադադարի վերաբերյալ նոյեմբերի 9-ի հայտարարության, Հայաստանի անվտանգային հարցերի եւ ներքին խնդիրների մասին։ Հայաստանն այսօր ըստ երկրորդ նախագահի առաջին հերթին պետք է զբաղվի մարտունակ բանակով, բայց ոչ թե նրա համար, որ պատերազմենք, այլ հենց նրա համար, որ չպատերազմենք։ Բայց ըստ Ռոբերտ Քոչարյանի, բացի Հայաստանի անվտանգությունն ամրապնդելուց եւ աշխարհաքաղաքական կշիռ ձեռք բերելուց, Հայաստանում պետք է ներքին կայունություն եւ համերաշխություն հաստատել։ Այդ կոնֆլիկտները, որոնք ուտում են մեր հասարակությունը ներսից, մարդիկ օգնել են սրանից։ Սրան պետք է ուղղակի վերջ տալ։ Եվ նաև հետագա ընտրությունների կարևորությունը նաև դրանով է։ Մենք ընտրելու ենք մի իշխանություն, որը փորձելու է այդ համերաշխությունը ներսում ստեղծի, բերի, թե ունենալու ենք սրա շարունակությունը։ Մշտական sense կոնֆլիկտացին մի իշխանություն, որի հիմնական sense ոնց որ նպատակը մեկ-մեկ ռացիոնալ բացատրությունն էլ չունես, լավ եկեղեցին քեզ ինչու ախանգար։ Չէ, անպայման պետք է ստեղ բզենք, ընդեղ բզենք, ստեղ խնդրեմ ստեղծենք, ընդեղ խնդրեմ ստեղծենք։ Ընտրությունը ձերն է լինելու, հարգելի քաղաքացիներ։ Հայաստանը մտադիր է ամսական մինչև 20000 տոննա ցորեն ներկրել Ղազախստանից։ Այդ երկրի գյուղատնտեսության նախարարության մամուլի ծառայությունը այս շաբաթվա կեսին հայտնեց, որ իրենց ազգային հացահատիկային օպերատորը հոկտեմբերին երկարաժամկետ պայմանագիր է կնքել հայ սպառողներին պարենային հացահատիկ մատակարարելու վերաբերյալ, որը նախատեսում է ամսական մոտ 15000-ից 20000 տոննա ցորենի մատակարարում։ Միևնույն ժամանակ ղազախական կողմը բացահայտել է, որ նախորդ շաբաթ Ադրբեջանի, ապա Վրաստանի տարածքով Հայաստան առաքված ղազախական ցորենը բարձրորակ չէ։ Փորձնական խմբականակը բաղկացած է 4-րդ դասի պարենային ցորենից, որը կարող է օգտագործվել ինչպես ընդհանուր նշանակության ալյուրի, այնպես էլ կենդանիների կերի արտադրության համար։ Պաշտոնական Աստանայի այս հայտարարությունն անմիջապես տարածվեց նաև հայկական լրատվամիջոցներում։ Լուրը, թե ղազախական ցորենը 4-րդ կարգի է, սոցցանցերի քննարկման գլխավոր թեման դարձավ։ Շատ չբողոքեք, եթե վաղը մատնաքաշն էլ այն համը չունենա։ Բարձր կարգի ցորենը թանկ է, տրանսպորտային ծախսերն են, եթե ավելացնեին հացի գինը շատ կբարձրանար։ Էկոնոմիկայի նախարարությունը չի ուզում մի հատ էլ ֆոտոսեսիա անի ու ցույց տա, օրինակ, որ 4-րդ կարգի ցորենի հետ մի երկու բուռ էլ առաջին կարգի ցորեն է եկել։ Կպարզաբանեն արդյոք այդքան գովաբանված ցորենը որպես անասնակեր է ներմուծվել, թե պետության թողտվությամբ մի ֆոկուս անելու են ու դառնա բարձրակարգ ալյուր։ Էկոնոմիկայի նախարարությունը կամ հենց նախարարը, որը վերջին 3 շաբաթվա ընթացքում ակտիվորեն քարոզչություն էր տանում, թե ադրբեջանական տարածքով Հայաստան ներմուծված ցորենի առաքումը պատմական իրադարձություն է, չշտապեց իր ոճով գոնե Facebook-ում ինչ որ պարզաբանում տալ։ Մինչդեռ շատ լավ հիշում ենք, թե ինչպես էր նա Ալիևի այն հայտարարությունից հետո, որ Բաքուն վերացրել է դեպի Հայաստան բեռների տարանցման բոլոր սահմանափակումները, Facebook-ում մեծ ոգևորությամբ հայտնել, որ շուտով Ակտա ու Բաքու, այնուհետև ադրբեջանական ու վրացական երկաթգծով Հայաստան կմտնի ղազախական ցորենի առաջին խմբականակը։ Իդեպ, Գևորգ Պապոյանը այդ գրառման վերջում էլ ձեռքի հետ էլ գրել էր, թե խաղաղությունը հաստատվել է։ Ու այս 3 շաբաթների ընթացքում Պապոյանը հարցազրույցներ էր տալիս, պարզենում, թե Հայաստանի ապաշրջափակումը սկսված է։ Ցորենի ներմուծման ընթացքում խոսում նաև հացից ու հացի գնից։ Գինը բազմաթիվ հանգամանքներից։ Հա, բայց մի հատ կոնկրետ հանգամանք փոխվում է։ Մեկ կոնկրետ հանգամանք, այո, փոխվում է եւ
ինքնատրանսպորտային ծախսերի եւ հետեւաբար նաեւ Հայաստանում ցորենի ինքնարժեքը իջնում է։ Երեք շաբաթ անընդմեջ իշխանական պրոպագանդան 4-րդ կարգի ցորենի ներմուծումը Հայաստան կրկնում է, ներկայացնում էր որպես պատմական իրադարձություն, աղբյուրների դիվերսիֆիկացիա եւ որպես ապաշրջափակման մեկնարկ։ Հնարավոր բոլոր միակողմանի զիջումներին գնացին, իսկ դրա դիմաց Ադրբեջանը թույլ տվեց, որ իր տարածքով Հայաստան անասնակեր գա։ Սրանից ավելի մեծ անհետեցություն դժվար է պատկերացնել։ Վերջին օրերին հարցազրույցների ժամանակ բազմիցս նշել են, որ ղազախական ցորենի որակը էապես զիջում է ռուսականին, բայց մտքովս չէր անցնի, որ 4-րդ կարգի ցածր որակի ցորենի ներկրումը գործող իշխանությունները կփորձեն ներկայացնել հացի գնի էժանացման միջոց։ Ուղղակի ամոթ է։ Մենք պետք է դիվերսիֆիկացնենք ցորենի ներկրումը, բայց դա պետք է արվի տնտեսապես հիմնավոր եւ որակյալ այլընտրանքով, այլ ոչ թե շոուների համար։ Ու մինչ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը որոշեր թեմային անդրադառնալ, լրագրողները խորհրդարանում նրա տեղակալից Էդգար Զաքարյանից էին խնդրել մեկնաբանել ղազախական 4-րդ կարգի ցորենի Հայաստան առաքումը։ Փոխնախարարը սկզբում հակված չէր պատասխանել լրագրողների հարցերին, իբր կոմպետենտ չէ այդ հարցին պատասխանելու համար, բայց լրագրողների հարցերից խուսափել նրան բնականաբար չհաջողվեց։ Ավելին, Էդգար Զաքարյանը աղմկահարույց հայտարարություն արեց։ Այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի, կենթանին որ ուտում է, հետո մեզ ինչ-որ բան չի տալի, կաթ կամ ինչ-որ։ Բայց խի պետք է նշվել։ Փոխնախարարի այս մեկնաբանությունը լայն արձագանք ստացավ սոցցանցերում, աղմկահարույց խոսքերը ավելի սրեց մարդկանց տրամադրությունները։ Հետաքրքիր է, պաշտոնյան տնական հավի ձու կամ խոզի միս ուտում է, եթե այո, ապա արդյոք պատրաստ եք հուջուջ անել տնական հավի կամ ուտել այն, ինչ ուտում է օրինակ խոզը ու մեզ տալիս է ինչ-որ բան, խորվացի համեղ միս։ ԿՊ-ականներին կարող ենք ընդամենը մի լավ խորհուրդ տալ։ Եթե դուք սովոր եք կոմբի կեր ուտել, ապա բազմադարյա պատմության ընթացքում հանապազորյա հացը սրբություն դիտարկող հայ ժողովուրդը ոչ։ Այնպես որ ազատեք մեզ ձեր ներկայությունից եւ գնացեք մի հերու վայրում, արոտավայրում հանգիստ սնվեք։ Ցանկալի է Ադրբեջանում։ Տիպիկ զտարյուն ԿՊ-ական մարդաբանական տեսանկյունից նոր տեսակ։ Բրիտանական գիտնականները փորձում են կանխատեսել սրանց մուտացիայի տեմպերը ու հնարավոր հետևանքները։ Այն արդեն ազգային անվտանգության հարց է դարձել Հայաստանի համար։ Իր տեղակալի աղմուկ առաջացրած ելույթից հետո նախարար Պապոյանը, որ գտնվում էր Արաբական Միացյալ Էմիրություններում, Facebook-ում նախ գրառմամբ, հետո տեսնելով, որ ցածրորակ ցորենի առաքման հետ կապված թեման սկանդալի է վերածվում, տեսանյութ տեղադրեց, փորձելով շտկել իրավիճակը։ Հայաստան միշտ էլ 4-րդ կարգի էլ, 3-րդ կարգի էլ, 2-րդ կարգի էլ, առաջին կարգի ցորեն էլ եկել է։ Միշտ եկել է ու կգա, որովհետև ցորենը օգտագործվում է տարբեր, միայն հացի արտադրության մեջ չի օգտագործվում։ Ինչպես բոլորս գիտենք, հացից ու մակարոնից մինչև սերմնացու եւ անասնակեր ցորենը օգտագործվում է։ Բայց սա ցորենի մասին խոսակցություն չէ։ Ցորենը այստեղ կապ չունի։ Սա առավել եւս 4-րդ կարգի ցորենը։ Սա խոսակցություն է ճանապարհները բացվելու մասին։ Այստեղ հիշեցում նախարարին եւ իշխանության ստերի մեջ մոլորված քաղաքացիներին։ Որքան էլ իշխանությունը հայտարարի, թե սրանով ազդարարվել է Հայաստանի ապաշրջափակման մեկնարկը, իրողությանը պետք է նայել փաստերով։ Տվյալ դեպքում թե ռուսական, թե ղազախական ցորենը Հայաստան է մտել ոչ թե ուղիղ Ադրբեջանից, այլ նախ Ադրբեջանով, ապա Վրաստանի տարածքով։ Այսինքն հայ-ադրբեջանական սահմանը շարունակում է փակ մնալ։ Ապաշրջափակումը կլներ հետևյալը, երբ որ կապ չունի ցորեն կամ այլ բեռներ, գար օրինակ Իջևան կայարան։ Ցորենի թեման այսքանով չսպառվեց։ Հայտարարություններ եղան նաև պաշտոնական Մոսկվայից եւ Երևանից։ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայությունը հայտնեց, որ Հայաստանը ցանկանում է երկիր ներկրվող ռուսական ցորենի առնվազն մի մասը փոխարինել ուկրաինականով։ Երկար տարիներ Հայաստանը հացահատիկ է գնել Ռուսաստանից։ Այժմ հայերը, ինչպես ասում են, քաղաքական նկատառումներից ելնելով ուզում են պոկվել Մոսկվայից եւ օգնություն ցուցաբերել Ուկրաինային անհրաժեշտ հացահատիկի մի մասը ձեռք բերելով Կիևից։ Բայց խնդիրն այն է, որ ուկրաինական հացահատիկը 1.5 անգամ թանկ է ռուսականից, սակայն, ինչպես ընդգծում է Երևանը, սկզբունքի հարց է, բարեկամություն, բայց փողը առանձին։ Բրյուսելին առաջարկվում է փոխհատուցել ուկրաինական հացահատիկի ավելցուկային արժեքը։ Վարչապետ Փաշինյանը շտապեց հերքել ռուսական ցորենը ուկրաինականով փոխարինելու վերաբերյալ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության հայտարարությունը։ Մի րոպե, դե գիտեք, էտով է հայտարարել, նախ
ես սկզբունքս առաջի անգամ խախտում եմ եւ իմ չկարդացած բանը լուրը մեկնաբանում եմ, բայց ասում եմ դա էտել հազար ներողություն բացարձակ անհեթեթություն։ Կրեմլը անպատասխան չթողեց Փաշինյանի այս հերքումը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը արձագանքեց Հայաստանի վարչապետին։ Что касается сообщений СВР, то они никогда не бывают голословными. Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության հաղորդագրությունները երբեք մերկապարանոց չեն լինում։ Ռուսաստանը եւ Հայաստանը երկկողմ համագործակցության օրակարգում բազմաթիվ հարցեր ունեն։ Տեղյակ եք, որ հաճախակի շփումներ են տեղի ունենում ամենաբարձր մակարդակով։ Հույս ունենք, որ այդ համագործակցությունը կշարունակվի։ Ռուսաստանը շարունակում է զարգացնել փոխգործակցությունը Հայաստանի հետ երկկողմանի հիմքով եւ ինտեգրացիոն գործընթացների շրջանակներում։ Կշարունակենք անել դա նաեւ հետագայում։ Պեսկովի այս կտրուկ հայտարարությունից հետո Փաշինյանը ստիպված վերադարձավ Ցորենի թեմային։ Պատահական չէր, որ ազգային ժողովում կառավարության հետ հարցուպատասխանի ժամանակ հենց իր թիմակիցը Բաբկեն Թունյանը մեջբերեց Պեսկովի խոսքերը եւ խնդրեց Փաշինյանին մեկնաբանել դրանք։ Ի պատասխան Փաշինյանն ասաց. Հայաստանը երբեք չի հրաժարվի Ռուսաստանից Ցորեն ձեռք բերելուց։ Երբեք չի հրաժարվի, պաշտոնապես ասում եմ։ Բայց Հայաստանը երբեք չի հրաժարվի նաև տենաց շուկայում էլ ինչ կա։ Եվ այսօր ես չեմ ուզում թաքցնել մեր առաջարկներ կան։ Մենք էլ ասում ենք գինը ասեք։ Գինը։ Թե որ երկրից կամ երկրներից են այդ առաջարկները, Փաշինյանը դեռ չի բացահայտում։ Բարերար եւ գործարար Սամվել Կարապետյանին եկեղեցուն պաշտպանելու համար կալանավորելուց 5 ամիս անց այս շաբաթ լարված մթնոլորտում մեկնարկեց գործարարին պատկանող հեծին լիցենզիայի ձգելու հարցով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստը։ Նիստին ներկա էր նաեւ հետ ժամանակավոր կառավարիչ ՔՊԱ-ական Ռոմանոս Պետրոսյանը։ Ես խնդրում եմ հիմա կան հաստատեք իրավապաշտ համակարգի մարմիններ։ Խնդրում եմ ձեզ նախատեսել Բայց նա Ստաշիր կապիտալ ընկերության ներկայացուցիչների հեծի նկատմամբ հարուցված վարչական վարույթի հետ կապ չունի, հետևաբար պետք չէր, որ մասնակցի հանձնաժողովի նիստին։ Հեծի անունից Ռոմանոս Պետրոսյանը օրենքով սահմանված որևէ լիազորություն վարույթի շրջանակներում ներկայացնել լիցենզավորված անձի լիազորությունները չունի։ Ռոմանոս Պետրոսյանը սակայն չհեռացավ դահլիճից եւ ներկա էր քննարկմանը։ Ավելին, ՔՊԱ-կանը մենակ չէր եկել նիստին, նրան ուղեկցում էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը։ Նիստերի դահլիճ ներս մտնելուն պես իրարանցում սկսվեց։ ՔՊԱ-ական հեծի կառավարիչը սկսեց վիճել լրագրողների հետ, թե իբր նրանք խոչընդոտում են իր աշխատանքը։ Ինչ կապ ունեք ընդհանրապես այս վարույթի հետ։ Դուք մամուլից տեղյակ չեք վերջին 4 ամիսներ ինչ կապ ունեմ։ Ես օրենքի ուժով նշանակվել եմ ժամանակ կառավարիչ։ Հեծի 5 միլիոնանոց շեֆ Ռոմանոս Պետրոսյանը ներկայացուցչական ձևով գալիս է հեծը խլելու պաշտոնական արարողությանը ներկայանա, ընդ որում ասում են ինքը այդ նիստին կողմ չէ, ուստի չպիտի ներկա գտնվեր հեծը լիցենզիայից զրկելու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստին, բայց սա Նիկոլի Հայաստանն է։ Ստաշիր կապիտալի ներկայացուցիչները մի քանի հիմնավորման բացարկի միջնորդություն հայտնեցին հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանին։ Ըստ նրանց հանձնաժողովի նախագահը կողմնակալ է, քանի որ հանդիսանում է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Վերոգրած տեղեկությունների համադրված լրատվության արդյունքում կարող ենք արձանագրել, որ դրանք ինքնին կաշկանդող գործոն են հանդիսանում հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի նախագահ հանձնաժողովի անդամ Մեսրոպ Մեսրոպյանի համար, քանզի դրանցով առնվազն ապացուցում է վերջինիս ամուր քաղաքական կապը գործող իշխանության քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամները միաձայն մերժեցին հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանին բացարկ հայտնելու Ստաշիր կապիտալի ներկայացուցիչների միջնորդությունը։ Բացարկը չի ընդունվում, ասում ենք բնականոն ընթացքին։ Ստաշիր կապիտալ ընկերությանը տրված հեծի լիցենզիան դադարեցնելու մասին որոշման նախագիծը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նախապես էր հրապարակել իր կայքում։ Ծավալուն 171 էջանոց այդ նախագծում հանձնաժողովը մի շարք հիմնավորումներ էր ներկայացրել, թե ինչու պետք է դադարեցնել հեծի լիցենզիան։ Ներկայացված նախագծի վերաբերյալ սկսվեց հարցուպատասխան։ Ստաշիր կապիտալ ընկերության ներկայացուցիչները պնդեցին, խախտումների փաստարկներն անհիմն են եւ հեծին լիցենզիայից զրկելու գործընթացը քաղաքական է։
Բացահայտ ոտնձգություն սեփականության իրավունքի դեմ, իսկ հեծի սեփականատերը հիշեցնում եմ բարերար եւ գործարար Սամվել Կարապետյանն է, որին այս իշխանությունները կալանավորել են հայ առաքելական եկեղեցու մասին սատարող հայտարարությունից հետո։ Հեծի լիցենզիայի հարցով նիստից 1 օր առաջ, ինչպես նաև հենց նիստի օրը, հեծի գլխավոր տնօրենի նախկին պաշտոնակատար Դավիթ Ղազինյանը սկանդալային հայտարարություն արեց։ Նա կասկածում է, որ Փաշինյանի իշխանությունը հեծի համար գնորդ է փնտրում։ Իմ ինֆորմացիայով հանձնաժողովի շատ ցենց ներկայացական կազմով գնացել են Թուրքիա։ Եղել են Թուրքիայում ես վերջերս Հիմա իրենք թող բացատրեն ինչ էին գնացել Թուրքիա նպատակները։ Իմ անձնական կարծիքով իրենց այդտեղ ինչի համար որ այսպես կոչված գնում են, դա ամենայն հավանականությամբ այն իրականությունը չի ինչի համար գնացել են։ Բոլորը շատ լավ հասկանում ենք, որ այս մեր այսպես ասեմ մի թշնամական մյուս ես նույնպես համարում եմ այսպես թշնամական, որովհետև վերջնաշով մեր թշնամի երկրի ամենամոտ բարեկամն է։ Այդ երկրների հետ այո, այդ երկրների հետ մեր այս իշխանությունների սիրախաղավոր սկսվել է, ես համոզված եմ, որ եթե անգամ գտնեն մի ընկերություն, որը դա ձեռք է բերելու, դա կամ լինելու է ուղիղ այդ երկու երկրներից մեկի ընկերությունները կամ իրենց հետ ինչ-որ փոխկապակցվածություն ունեցող, բայց ոչ իրենց ուղիղ տեսքով։ Իշխող ուժի ներկայացուցիչը, որը մասնավոր ընկերության հեծի ժամանակավոր կառավարիչն է, այսպես արձագանքեց Տաշիր Կապիտալ ընկերության ներկայացուցչի սկանդալային հայտարարությանը։ Ռազմավարական օբյեկտի հետագա ճակատագիրը բացառապես կանխորոշվելու է ՀՑԿՀ ընդունած, որ այսօրվա կամ գուցե հետաձգված միջև ամսի 18-ը մաքսիմում որոշման բովանդակությունից ՀՑԿՀ-ն է այն լիազոր մարմինն ու սահմանադրական ինստիտուտը, որը պետք է կանխորոշի, թե ով որ երկիրում հետ գնաց, դա որևէ ազդեցություն, որևէ բան չի նշանակում, մասնավորապես ինձ համար։ Հեծի լիցենզիայի դադարեցման հարցով նոյեմբերի 13-ին մեկնարկած նիստը շարունակվեց նաև հաջորդ օրը, բայց այդ օրն էլ քննարկումը չավարտվեց։ Նիստը հետաձգվեց, այն կշարունակվի եկող շաբաթ։ Սա Հայաստանի էլեկտրական ցանցերի պետականացման գործընթացի թվացial վերջին արարն է։ Ինչու թվացial, որովհետև այս գործընթացը դեռ շատ երկար կանցնի տեղական եւ միջազգային տարբեր դատարաններով եւ արբիտրաժներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ֆեյսբուքյան գրառումը, որում նա ցույց էր տվել պարզունակ հրահանգներ կատարող շան նմանվող մի ռոբոտի, որն ըստ նրա մեր զինվորների նոր բարեկամն է, մեծ արձագանք ստացավ սոցցանցերում եւ ծաղրի առարկա դարձավ։ Արա, բայց էսի պատրաստի դեպուտատ, նախարար, իրավապահ, ԲԴԽ, ՀՑԿՀ ու էլի ինչ ասես կարա լինի, ինչ կամանդ տալիս են ռեսկը անումա, ինչպես եւ մնացյալը։ Ինձ թվում է կիբերչալոյին ԿՊ-ի նախընտրական ցուցակել են վերցնելու։ Դրա համար են բանակ ուղարկել, որ գոնե մեկը ծառայած լինի մեջները։ Վաղն էլ էսա դնելու էջում, գնաց, հեսա սաղին կկզծնի։ Ժամանակակից էլեկտրական չալո տրիպ 22-ի դեկտեմբեր ռսի շպիոն ռոբոկատվի հետ Սոչիում։ Իշխանականները լծվել էին Փաշինյանի բանակի այս չակերտավոր ձեռքբերումը տարածելու գործին։ Ուշագրավեր հատկապես վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի գրառումը։ Սպառազինությունից զառանցող կիսամաշ նախագահների աչքը մտցրեք սա։ Իբր երկրի համար մտահոգվող կիսամաշները բնականաբար կմերժեն նաև վարչապետի այս առաջարկը ծանոթանալ սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերումներին, կատարված ինժեներական աշխատանքներին, զինվորների աշխատավարձներին։ Իրենց պատկերացրած սպառազինությունը մետաղի ջարդոնն է, տեխնիկան կանսերվի կոկոշը, իսկ զինվորը պետք է ցրտահարված եւ սոված լինի։ Տարոն Չախոյանի գրառումը սակայն ավելի շատ վնասեց իշխանությանը, անձամբ իրեն։ Նրա այս գրառման տակ քաղաքացիները հիշեցնում էին, թե ով է հանձնել Արցախը Ադրբեջանին ու ինչքան զենք է թողնվել այնտեղ։ Հայկական բանակը այդ տուշոնկեքի բանկեքով հանդերձ հաղթելը ու միջև ձեր գալը հաղթածը մենք ենք եղել։ Ալիևի լեզուն էլ իր համապատասխան տեղում ա եղել։ Արցախն էլ մերն ա եղել։ Բա ձեր հաղթածը ուր է։
Մի հատ էլ հատիկ առ հատիկ գրեք եւ ներկայացրեք, որքան զենք զինամթերք թողեցիք թշնամուն նվեր։ Թե դա են նախկինները մեղավոր կամ արցախցիներ մեղավոր։ Գերագույն գլխավոր ստախոսը ինչ բանի էր, որ այդքան զենք զինամթերք մնաց այնտեղ, չհաշված մյուս կորուստները։ Հիշեցնեմ, որ էական չէ, թե դավաճանի ձեռքը ինչ զենք կա, այն միևնույն է, մեր զինվորների թիկունքը չի պահելու։ Սրանք սուեր էին բերել, որը պետք չէր։ Իսկանդերը սկիչ օգտագործեցին ու ողջ Արցախը տվեցին։ Հիմա գավառականի պես շներ ռոբոտով են յուղ վառում։ Կանսերվի բանկով Արցախ ունենք, ոչ թե ռոբոտից լակոտներ։ Ռոբոտ մասնակցությամբ տեսանյութը Փաշինյանը հրապարակել էր ի պատասխան Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի 44-օրյա պատերազմի վերաբերյալ այս հայտարարության։ Ես զարմանում եմ, ինչպես է հնարավոր մի քանի ժամում կորցնել հակաօդային պաշտպանության միջոցների կեսը։ Փաշինյանն ըստ ամենայնի ուղիղ եթերում հետևել էր 3-րդ նախագահի ծավալուն 7 ժամանոց գիշերային հարցազրույցին եւ դրա ավարտից 1.5 ժամ անց Facebook-ում նոյեմբերի 8-ին իրար հետևից մի քանի գրառում արել, որոնց մեծ մասը ուղղված էր հենց Սերժ Սարգսյանին։ Այդ գրառումների բովանդակությունից ակնհայտ էր, որ Փաշինյանին դուր չեն եկել կամ զայրացրել են Սերժ Սարգսյանի 44-օրյա պատերազմում պարտվելու եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի տապալման վերաբերյալ հայտարարությունները։ Ներկայացնում ենք Փաշինյանի գրառումներից մի քանիսը։ Ինչ կա չհասկանալու, ձեր թողած հոբ համակարգը ոչ թե առանձին վերցրած միջոցները, այլ ընդհանուր առմամբ հոբ համակարգը մետալալոմ էր։ ՍՍ-ն փորձել է տպավորություն ստեղծել, թե 2018-20 թվականների ընթացքում մենք բանակը կազմաքանդել ենք։ Դրա համար էլ եղել է այն, ինչ եղել է։ Լավ, բանավեճի չեք գալիս։ Եկեք տանեմ ցույց տամ բանակի վերջին տարիների սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերումները, կատարված ինժեներական աշխատանքները, զինվորների աշխատավարձերը։ Մենակ այն ամենապինդ դիմակներիցդ կհակնեք, որ չանեքդ հանկարծ չընկնի։ Այս վերջին գրառումից հետո Փաշինյանը գրեց նաեւ, որ պատրաստ է ցույց տալ բանակի վերջին տարիների սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերումները, բայց ոչ միայն պաշտոնաթող նախագահներին, այլև քաղաքացիներին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ցանկացած 50 հոգանոց խմբի, ով կհամաձայնվի կոնֆիդենցիալության պայմանների պահպանմանը, պատրաստ ենք ցույց տալ վերջին տարիներին մեր ձեռք բերված սպառազինությունը եւ տեխնիկան, ներկայացնել ինժեներական նորարարությունները։ Թեև Փաշինյանը քաղաքացիներին ցույց կտա իր իշխանության օրոք ձեռք բերած սպառազինությունը, դեռ հայտնի չէ։ Ըստ Փաշինյանի դիմողներ արդեն եղել են, առանց հստակ ժամկետներ նշելու Փաշինյանը հայտարարել է, որ այն առաջիկայում կկազմակերպվի։ Ինստաֆեսի այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Շնորհակալություն։